Ողջույն բոլորին, այս տեսանյութը ցանկության մասին է, 4 տարբերակից, պահեք ձեր ցանկությունը, նույն բանը մի պահեք, 4 տարբերակը չի թույլատրվում այդպես, եթե միայն մեկ հարց ունեք, ավելի լավ է կենտրոնանաք միայն մեկի վրա և մեկը պահեք, երկու թիվը 3, 4 և այլն, եթե ցանկանում եք կարող եք մեկ շաբաթվա համար պահել, որպեսզի ավելի պարզ լինի, գուցե ինտուիցիայով կարող եք մնացածը լսել, բայց մի պահեք, որովհետև դա սխալ է, այդ էներգիան խանգարում է մնացածին, ես նկատում եմ շատ դեպքերում, որ պահել եք 4 տարբերակը նույնն է, անգամ գրում եք, որ պահել եք 4 տարբերակը նույնն է, այդպես չի թույլատրվում, մեկը պահեք ինտուիցիայով, մնացածը լսեք, միգուցե ձեր ինտուիցիան ձեզ խաբել է և ձեր հարցի պատասխանը մյուսներում կլսեք, բայց կոնկրետ պահել չի թույլատրվում, այս քարտերը օրենք ունեն, ապա եթե օրինակ 4 տարբերակը պահել եք նույն բանը, երկուսը եղավ, երկուսը չէ, հետո ինչ եք մտածելու, լինում է դա թե ոչ, բնականաբար չի լինում, պահեք 4 տարբերակներից որևիցե մեկը, մինչև ես կխառնեմ, կենտրոնացեք ձեր ցանկության վրա, ցանկությունը պահեք ներկա ժամանակով, մենք կնայենք առաջին տարբերակը, հուսով եմ պահել եք, կկատարվի արդյոք առաջին տարբերակի ցանկությունը։ Մի փոքր ցանկությունը ուշանում է, բայց ձեր հարցերի պատասխանը այստեղ կարող է լինել, և հենց այն ինչ որ կընկնի, հենց դա նշանակում է, որ դա է ուշանալու, իսկ եթե բացարձակապես չկա, ուրեմն դեռ ժամանակը չէ այդ ցանկությունը իրականանալու համար։ Ահա, ուրեմն առաջին տարբերակում այստեղ որևէ մեկից SMS կստանաք նամակ, գուցե փաստաթուղթ եք սպասում, կարևոր, ինչ-որ բան պետք է ստորագրեք, գումար, եթե գումար եք սպասում, այս ամեն ինչը մի փոքր կուշանա։ Նաև օտար երկրի հետ կապված որևէ հարցեր, մեկնել, հանգստանալու համար մեկնել, վիզա ստանալ և այլն, այն ինչ որ կապված է օտար երկրի հետ, դա ևս կուշանա մի փոքր։ Այսքանը առաջին տարբերակի համար, շատ ինչ որ նաև օրինակներ էլ չկար, ովքեր պահել են երկրորդ տարբերակը, ապա ֆիքսվեք ձեր ցանկության վրա, մինչև կխառնեմ։ Կկատարվի արդյոք երկրորդ տարբերակի ցանկությունը։ Մեկը հետո առաջ էր։ Եթե ցանկությունը մեկը հետո առաջ լինի, ուրեմն հաշվում ենք։ Ցանկությունը այսպես թե այնպես ընկավ, դա էլ հետո առաջ էր։ Շնորհավորում եմ ովքեր, որ պահել են երկրորդ տարբերակը, ձեր ցանկությունը իրականացավ, իրականանա, նաև հատկապես եթե կարիերայի հետ է կապված, ապա անպայման այն իրականանա։ Դե մնացածի հետ էլ, բայց
Այստեղ ոնց որ կողքն է եւ ավելի է հստակեցնում այդ պահը։ Դա բիզնեսն է առաջ խաղացում, կարիերան, պաշտոն։ Ուրեմն երկրորդ տարբերակում ցանկությունը իրականացավ, շնորհավորում եմ եւս մեկ անգամ, նաեւ կարիերայի բարձրացում, եթե պահել եք դա իրականանա, հավելյալ, հա, եթե նմանատիպ այստեղ պարտքերը տալ, վարկերը տալ, ինչ-որ նայում եմ ինչ-որ մի բան կա, բայց պարտքեր, վարկերը փակել, վերջացնել այդ խնդրից, ազատվել դրանից, գուցե նաեւ վարկ վերցնել։ Տեղափոխվել մեկ այլ բնակարան, հարսանիք, սա նաև պատրաստվեք հարսանիքի, արդեն ոչ թե ամուսնության առաջարկն է, այլ հենց հարսանիքը, օրակը նշեք, արդեն կորոշեք, ծնունդ, եթե ուզում եք ծնունդ անել, ապա կկարողանաք ծնունդ անել, եւ սա հակառակ սեռի ներկայացուցիչ է ծանոթությունը, նաև գործարք, պայմանագիր, աշխատանքի ընդունելություն, այ նմանատիպ ոչա պահեր։ Այսքանը նաև երկրորդ տարբերակի համար։ Շնորհավորում եմ, շատ լավ է։ Վաղուց չեր ընկել, կարծես թե։ Գնանք երրորդ տարբերակը։ Ֆիքսվեք ձեր ցանկության վրա, միայն այդ ցանկության վրա, ուրիշ ոչ մի բան, միգուցե աչքերը փակեք, պատկերացնեք այդ ցանկությունը։ Կկատարվի արդյոք երրորդ տարբերակի ցանկությունը։ Ուրեմն աստղերը եկան, իրար կողք եկան, այնպես որ եւս երրորդ տարբերակն էլ կկատարվի ձեր ցանկությունը, եւս շնորհավորում եմ, եւս էլի կարիերան կա կողքը։ Ահա, ուրեմն, երրորդ տարբերակի համար երեխաների հետ կապված ոչ իրադարձություններ են, այստեղ հղիություն, նորմալ, հեշտ, թեթև ծննդաբերություն, յուրաքանչյուր բան, ինչը վերաբերվում է երեխաներին, տան գնում, նաև վերանորոգում, գործարք, պայմանագիր, աշխատանքի ընդունելություն, ծանոթություն երրորդ անձնավորության հետ կարող է ձեր ծանոթը ձեզ ծանոթացնի եւ նաեւ դա կարող է լինել հակառակ սեռի ներկայացուցիչ։ Եվ այստեղ հեռախոսազանգ նույնպես կստանաք, գուցե շատ կարևոր է ձեզ համար, կենցաղային տեխնիկա գնել, վերանորոգում սկսել կամ ոչ է գործիքներ ձեր գործունեության համար, կարիերայի բարձրացում, դա աստղը ընկավ, դա կկատարվի ձեր ցանկությունը եւ հեռախոս, կամ հեռախոսը կնվիրեն ձեզ, կամ հեռախոս կգնեք դուք։ Այսքանը ձեզ համար, եւս շնորհավորում եմ եւ կնայենք 4-րդ տարբերակը։ Միգուցե սա էլ է ուզում ընկնել։
կկատարվի արդյոք 4-րդ տարբերակի ցանկությունը։ Ցանկությունը մի փոքր ուշանում է, բայց այն ինչ որ ընկել է, դրանք են ուշանալու։ Եթե չի ընկել ձեր ցանկությունը, ապա դեռ ժամանակը չէ, դեռ պետք է սպասեք այդ ցանկությանը։ Որ այն լինի, ինչ որ դեռ ժամանակ, ինչ որ բաներ պետք է անեք դրան հասնելու համար։ Ահա, 4-րդ տարբերակում, այստեղ սպորտը, զբաղվել սպորտով կամ սպորտում հաղթանակը դեռևս չեմ տեսնում, պետք է պարապեք հաղթանակի համար, քանի որ դեռ չկա հաղթանակ, ես չեմ տեսնում։ Միգուցե թե դուք տեսնում եք, հետո գրեք ինձ։ Որտեղ մեկ հաղթանակը այստեղ է, երկրորդ հաղթանակը եսին որտեղ են։ Հեռախոսազանգ նաև կունենաք, կարող է շատ կարևոր է ձեզ համար, նիհարելու հետ կապված, եթե ցանկանում եք նիհարել, շոփինգ անել, գնալ առևտուրի, ձեզ հագուստներ գնել, եթե ինչ-որ ուզում եք ինչ-որ մեկից բաժանվել, որը ձեզ տհաճ է, որ ձեզ շատ տհաճ է, ապա կարող եք բաժանվել, կարող եք հեռացնել ձեզանից, դա լինի ընկեր, ընկերուհի, թե այնպիսի մեկը, որ իրոք կպել է ձեզ, կկարողանաք ձեզանից հեռացնել։ Բիզնես բացել եւս 6 կարծես թե հիմա չի ժամանակը, այսպես թե այնպես Մերկուրին է հետադարձ, չեք կարող բացել։ Նաեւ ընկերներով հավաքվել, շուտով կարող են ձեզ հրավիրել ծնունդի եւ տունը գնել կամ նաեւ վերանորոգում սկսել, այսպես կարող է կոսմետիկ ինչ-որ բան եք անում։ Այսքանը կարծես թե ոչինչ բաց չեմ թողել, հաղթանակները չկան սպորտի համար, այնպես որ իրոք պետք է պարապեք։ Մյուս հաղթանակը այստեղ է։ Չկա։ Այսքանը ձեզ համար, թող որ բոլորի ցանկությունները կատարվեն այսօր, հիմա, երբ որ Աստծուն է հարմար այդպես, երբ որ դուք եք պատրաստ, ինչ որ բան եք անում ձեր ցանկությանը հասնելու համար, որտեղ միայն ցանկությունը շատ քիչ է, շատերը ունեն ցանկություն, դա պետք է հստակ նպատակ դնել եւ գնալ դեպի դա, թե ոչինչ չանեք, ոչինչը չի լինի։ Ինչը որ ձեզանից է կախված, դուք պետք է անեք, մնացածը թողեք Աստծուն։ Այսքանը, լավ եղեք։